Սրբազան ձեզ հետ ամեն ինչ կարգին է։ Սրբազան։ Սրբազան ձեզ չեն փորձել այստեղից հեռացնել, որտեղ բոլորին փորձել են հեռացնել եւ շատ այսինքն ուզեցել են ձեր նկատմամբ եւս բիրտուշ կիրառեն։ Չի ասի որ բիրտուշ կիրառել են, բայց հրեն են հրմշտոց եղել։ Թույլ չտալով որպեսի նաեւ որոշ իմաստով նաեւ միջամտել որպեսի տղաներին չտանեն, բայց նաեւ իրեն լավ չի պահել փող ոստիկանապետը։ Շատ ագրեսիվ են։ Այստեղ ոստիկանությունը կրկին անցել է գործողության բիրտուժի կիրառման։ Դուք կարող եք կադրերում տեսնել, անցել են բիրտուժի կիրառման քաղաքացիների նկատմամբ առանձնակի դաժանությամբ եւ ագրեսիայով։ Այստեղ նաև նշեմ, որ այստեղ փորձում են նաև Սրբազանին այստեղից հեռացնել, քիչ առաջ այստեղից հեռացրել են Սուրե Պետրոսյանին, նրան անհայտ ուղությամբ են տարել։ Ինտերնետով կարացրել։ Ինտերնետ սրեք։ Այստեղից հարգելի հետևորդներ, ասեմ, որ անհայտ ուղությամբ են տարել Սուրեն Պետրոսյանին։ Այլ քաղաքացիների եւս, երբ ոստիկանությանը հարցնում ենք, թե ուր են տարել, հստակ պատասխան չկա։ Առաջ մեկ է։ Հետ անցնենք։ Ես իմ աշխատանքն եմ կատարում, կարող եմ անցնել ընդեմ։ Անցի ցավը տանեմ, անցի ապեկ։ Սրբազանը։ Սրբազանի մոտ գնանք։ Ուր ասել։ Ներողություն եմ խնդրում, անցնենք։ Սրբազանի մոտ եմ անցնում։ Ճանապարհով չի թուլա։ Ճանապարհով չի թուլա։ Մեջը հասկանում։ Հետո ճանապարհով չի թուլա։ Հա, հասկացա։ Հարգելի հետևորդներ, ես ներողություն եմ խնդրում, բարբերաբար այստեղ կապի հետ կապված խնդիրներ են առաջանում։ Նշեմ, որ այստեղ չափազանց անհարգալից վերաբերմունք է դրսևորվում նաև Սրբազանի նկատմամբ։ Հիշեցնեմ, որ այստեղից անհայտ ուղությամբ են տարել Սուրեն Պետրոսյանին։ Քաղաքացիները մարտավարություն էին ընտրել ոստիկաններին։ Լարը գնա զայրատ գիր, ես հենց պետք լինես կզանգեմ, եկա չի բռնում ստեղ։ Քանի հոգու են տարել, ներողություն եմ խնդրում, տեղյակեք։ 4-ին ես եմ տեսել։ Սուրեն Պետրոս, 4-ին դուք առնվազն տեսել եք։ 4-ին է մենք ենք տեսել։ 3-ին ես եմ տեսել մի մեքենայով։ Ուրիշ Պարոն Պետրոսյանն է։ Սուրեն Պետրոսյանն են տարել, Մախսուտյանին են նաև քնդապետ տարել։ Եվ 3 հոգու մի մեքենայով։ Ախորը Միրամի մեքենա։ Այսինքն Մախսուտյանի որդուներ են տարել, եղբորներ են տարել։ Մինիմալ 5 հոգի կան։ Դեր ավելին միացանք է։ Գոմասը։ Ձեզ ամեն դեպքում կխտիր։ Ես ամեն դեպքում կխտիր։ Լավ։ Երկրորդ ոնց եկած եք դեպի բանը, այդ որ դեն դնացել եք։ Էջես, անիկև էջով գրատվամիջոցը դա հասանելի չի։ Բարի գալուստ։ Մենք ասում ենք, որ մենք
Հարգելի հետևորդներ, այստեղ իրավիճակը շարունակում է չափազանց լարված մնալ։ Քաղաքացիները հորդորում են բոլորին գալ եւ իրենց թիկունքին կանգնել, որովհետեւ ոստիկանական զորքերը տարբեր ստորաբաժանումներ այստեղ են կենտրոնացած, առանձնակի դաժանությամբ են քաղաքացիներին վերաբերում, այստեղից բերման են ենթարկում եւ կարելի ասել նաեւ վայրագություններ են իրականացնում կոնկրետ։ Դուք տեսնում եք, թե ինչպես էին փորձում մեքենաները այստեղից հեռացնել, մարդկանց գույքը վնասում են։ Ասում են պատերի տակով պիտի քայլեք, պատի տակ, ասում են։ Ներողություն, ինչ են ասում։ Պատի տակով քայլի, պատի տակով անցի քայլի։ Արտամավորիները ասում, պատի տակով մենակ քայլեք, ու ասում են դա ոստիկանը։ Ներողություն, դուք նաև հենց միջադեպի սկզբից այստեղ եք, տեսաք քանիսին են բերման ենթարկում։ Ես 3-ին տեսա, բայց մարդկա 4-ին ա տեսել, ոչի մինիմում ասում։ Առնվազն 4-ին մենք ենք տեսել։ 5 ես տեսել եմ։ Իսկ հայտնի է, դուք հետաքրքրվեցիք Սուրեն Պետրոսյանին, որ ուղղությամբ են տարել, որ բաժին են տարել։ Չգիտեմ, որ ուղղությամբ են տարել։ Բայց որ նպատակ կար տանելու, դա փաստեր եւ այս ամենը էս ցուցադրվեց այդ մարդկանց ձերբակալելու համար։ Պարոն Սարգսյան, ձեր նկատմամբ բելեք ուշ կիրառել։ Չէ, իմ հանդեպ չենք իրարել, բայց ժողովի հանդեպ շատ բան։ Ես ասեմ, ես զարմացած եմ այս նոյեմբերի Նոյեմբերյանի ոստիկանների վրա։ Շատ եմ զարմացած։ Բայց ոնց որ նոյեմբերյանից չէ։ Կարել են կարմի բերետներ, սև բերետներ, այստեղի ոստիկանները շատ վատ են տրամադրած իրենց հայրենակիցների հանդեպ, շատ վատ։ Ես տարիա պայքարի մեջ եմ, ես այսպեսի բիրտուժ այսօր առաջանում եմ, տեսնի եւ անհարգալից վերաբերվում մեր ժողովրդի նկատմամբ։ Գույքն էլ էին վնասում քաղաքացիների մասնապես մեքենաների մասին է խոսքը։ Դե ուշադի չեմ։ Ձեզ չէին ասում պատիտակով պիտի քայլեք։ Չէ, ժողովրդին էին ասում պատիտակով քայլեք, որ 10 մետր տեղ կա, այս ժամանակ ես միջամտել եմ, որ դուք իրավունք եք ժողովրդի պատիտակով քայլելու, եթե կարող եք գնացեք Թուրքինացեք թող պատիտակով քայլեք։ Ես պահին բարձրախոսը մեգաֆոնը որտեղ է։ Ինչ ես վելու ընդեղ մեկը։ Ավտոները շարժիս, ոստիկանները զանգում չի։ Հեսա մեքենաները գծած են դասերով։ Մեքենաները չեն կարա դեռ շուտ բացվի։ Հա։ Բոքտա կոնկրետ։ Մի գիծը բավջե փակամ, մեկը որ փորը։ Բայց հենա բացում են, ես կումն էլ է, հա, դարտը մեքենաները։ Չէ, հանում են այն մեքենաները հանում։ Հա։ Միքայելը որտեղ է։ Բայց ու ի՞նչ է ասել։ Նորմալ է անում։ Ներողություն, Սուրենը Պետրոսյան կարծես ձեզ հետ էր։ Չէ, ձեզ հետ, չէ՞։ Այսինքն չէ, նկատի ունեմ, դուք տեղյակ եք իրեն, որ ուղությամ տարան, որ բաժին տարան։ Ալավերդի պիտի տարած։ Ալավերդի բաժին։ Սրբազան, իսկ այս ագրեսիան ինչով եք պայմանավորում։ Որտեղ գնանք, որտեղ։ Բաժինները նոյեմբերին դիտար, մոտիկ մոտակապ, ալավերդ նոյեմբերին, ճիշտ էր, որտեղ գնանք։ Եթե իրանք մտածում ստեղ տենց են պայ, կարող ոստիկանությունը չշունենք, գնանք տղաների կողմ։ Հա, հա, բան չեմ ասում, բայց հիմա որտեղ գնանք։ Եթե ալավերդ են ես, հաստատ ալավերդ են, չեն կարող ալավերդ Ուրեմն եթե դրանից դուք իմացեք, պետք է բանալ։ Ես նա փոխանցում եմ, ես ասում։ Մենք նոյեմբերին շնորհիվ ոստիկանապետ ենք։ Ես դուք նա մոտ։ Սուրեն Պետրոսյան։ Սուրեն Տավլեն նոյեմբերին։
Բարև ձեզ, ներողություն, դուք տեղյակ եք, որ բաժիններ են տարել, քան նոեմբեր, այսինքն Սուրեն Պետրոսյանի տարել են նոեմբերյանի բաժին, բոլորի նոեմբերյանի բաժին։ Գնում նոեմբերը։ Բոլորի նոեմբերյան պետք է տարել։ Նոր ասացին ալամենտ են տարել։ Դեր դուտեղն է, ես կարծում։ Իսկ քանի օր է տարել։ Ներյակ։ Հետո Алло. Ռոստոմյան, դուք այնտեղ եք, որ բիրտ ուժային կիրառում քաղաքացիների նկատմամբ։ Ոստիկանների պահվածքի վերաբերյալ ինչ կասեք, առանձնակի դաժանություն, ագրեսիա, վիրավորանք նույնիսկ քաղաքացիների նկատմամբ։ Դե ինչպես միշտ նույն ձևի էր, էլի։ Որևէ բան չի փոխվի ոստիկանության գործողություններում։ Դա չկա լավ ոստիկան հասկացողություն, ասենք ասեմ։ Նույն Գեղարքունիքի մարզից են շատ ոստիկաններ, Վարդենիսի բաժանմունքներ։ Այսինքն այստեղ Տավուշիտ ոստիկաններ քիչ են, այլ բաժանմունքներից են վեր։ Վարդենիսի ոստիկաններն էին այնտեղ, որ հայտարարել են, որ 10 գյուղը Վարդենիս են հանձնում։ Իրանք այստեղ են, իրանց կնանիքին թողել են այնտեղ, չգիտեմ ում։ Ում են դավերյալը, երևի թուրքերը կգան էլի։ Ամեն դեպքում ես գիտակցի, որ Տավուշից հետո հաջորդը իր գյուղն է, իր տունն է, նաթարապես վերան է էլի, Տավուշեցի կամ Վարդենիսցի կամ չգիտեմ Սյունիքցի, բոլորը պիտի որպես հայ նման մտածեն ու կարողանան էլի երկիրը փրկել։ Եկա հարցերը չի լուծվելու այստեղ, հարցերը հրապարակում կառավարական առաջին մասնաշենքում է, որին մինչև չանենք ոչ մի ոչ չենք։ Հարգելի հետևորդներ, ես նշեմ, որ քաղաքացիները հստակ չգիտեն, թե բերման ենթարկվածներին որ բաժին են տարել, այստեղ ասում են, որ օրինական պահանջ չի հնչել և ոստիկանների գործողությունները ոչ իրավաչափ են, ուստի այստեղ նշում են, որ քաղաքացիներին արևանգել են պարզապես, չասելով, թե որ ուղղությամբ են տանում, բայց կան քննարկումներ, որ հնարավոր է նոեմբերյանի բաժնում են, ինչու են քաղաքացիները շփոթմունքի մեջ, որովհետև այստեղ ծառայություն իրականացնող ոստիկանները մեծամասամբ Տավուշից չեն։ Հիշեցնեմ, այստեղից անհայտ ուղղությամբ են տարվել Սուրեն Պետրոսյանը, Միրան Մախսուդյանը, Միրան Մախսուդյանի որդին, եղբայրը և այլ քաղաքացիներ։ Ներքև։
Նոր ջան, իշտում ենք դեպի կալկավոյ է, տղեքի մոտ։ Ինչ հարցեր կունենաք կզրուցեք։ Չէ, այս պահին պետք չի խոչընդոտել Աշոտ։ Մենք չենք խոչընդոտել։ Դե խնդրում եմ հորդորեք, որովհետև ձեր թիմակիցներն եմ, ոնց հասկացա։ Դուք էլ եք։ Դուք որ։ Ես էլ եմ ձեր թիմակիցը։ Ոստիկանության որ բաժնից եք այստեղ եկել։ Ես դիմացի եմ։ Էական չի դա։ Չէ, էական է։ Ես աշխատակից եմ։ Հա, որ բաժնի։ Նախարարության։ Մեգաֆոն։ Ընդհանրապես հասարակական կարգ է։ Չէ, Տավուշի բաժնի։ Չէ, նախարարություն։ Ոստիկանություն։ Զարգացան ջան, խնդրում եմ միատարակողը։ Ես հլա չգիտեմ, ես պայն նորեկել եմ, փորձում եմ հանգստ չկա։ Չունեք դուք, եթե ուզում եք։ Դե կոտրել է երեք։ Բարեկներ ունեք, այդպես։ Մեր բարեկներ ունեք։ Ժոր ջան, կարո՞ղ եմ մնաք այս քնում ոտա մնացել։ Հա, շուտ։ Դեռ չմեկի մոտ պիտի լինի, չէ՞։ Մի հատ դրամատրեք Սրբազանին։ Բարեկները չեն դրամատրի, դանդ։ Բան, ջան, մի ռոպե ներող գնեք։ Մի բարգա տրեք։ Ռուպերուն ենք, ունեցել ենք այդ կա։ Ունենք։ Ձեր միայն ձայնագրությամբ։ Չեմ ուզում գցել Աշոտ։ Չեմ ուզում։ Ես ուզում եմ Չէ, ախպեր, միկրոֆոնը պրոստը պահի։ Հայք ջան, հետ դուր գցեմ ուսիս ախպերի, մա կես հարմար չինը, հետո բան կանեք։ Վաղակնին էլ ընտարել։ Ոսկեբարի բնակիչ։ Արման, ոսկեբարի բնակիչ։ Չեմ հիշում, բայց ոսկեբարի բնակիչ էր։ Արման։